Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկություն տարածած է, թե հայկական կողմը կրակ բացած է Ադրբեջանի դիրքերուն ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Ադրբեջանի ապատեղեկութենէն հետո Եվրամիության առաքելությունը բարեկներ ուղարկած է հայ-ադրբեջան սահմանի տարբեր հատվածներ եւ արձանագրած, որ իրավիճակը հանգիստ է։ Շվեդը, Մալտան, Կիպրոսը, Չիլին, Արաբական պետություններու միավորումը կը խրախուսեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագիրի վերջնական բնագիրի արագ ստորագրությունը։ Մենք պետք է ավարտենք այս խաղաղ համաձայնագիրը հիմա, ազատ արձակենք բանտարկյալները։ Մայք Ուոլց Հաջիևին։ Կարող ենք փորձաքննության ուղարկել երկու երկիրներու սահմանադրությունները Վենեդիկի հանձնաժողով Ալեն Սիմոնյան։ Էրդողան եւ Թրամփ քննարկած են ռուս-ուկրաինական պատերազմի ավարտին եւ Սուրիո մէջ կայունության վերականգնման ուղղված ջանքերը։ Reuters։ Առայժմ Թրամփի նամակը հրապարակելու հիմքեր չունինք։ Բաղեի։